Կյանքի ուղիներով հաղորդաշարի հյուր նորերս Աննա Էլբակյանն էր։ Star News-ը հետևեց և առանձնացրեց զրույցից հետաքրքիր մասեր։ Աննա Էլբակյանը գտավ իր կեսին, երբ ընդամենը 17 տարեկան էր։ Գտավ թատրոնում և չէր էլ պատկերացնում, որում սիրահարվել էր առաջին իսկ հայացքից իր դասախոսն է լինելու։ Բայց նրա համար խոչընդոտ չէր։ Խոչընդոտ չէր նաև տարիքը։ Արմեն Էլբակյանը շուրջ 10 տարի մեծ է նրանից։ Դերասանուհին տեսել, սիրահարվել և ինքն էլ առաջին քայլն արել է։ Արմեն իմ հորն ասաց. «Եթե դուք իրեն չտաք, Պուշկինը քանի անգամ է կնոջ ձեռքը խնդրել։ Ես էլ երկու անգամ ավելի կգամ ու կխնդրեմ»։ Ես էլ ասեցի կփախչեմ Արմենի հետ։ Չփախա։ Եվ շատ թատերային համեստ ամուսնացանք։ Շորը կարել էր Արմենի հորաքույրը, այն շորն էր, որ Երևանի սիրուն աղջիկ Հոլովակի շորով եմ։ Իսկ հողն իսկական նարգիզներից էր, ես էի հյուսել։ Զույգը 4 անգամ բաժանվել, բայց նորից վերադարձել և կարչել է իրարից։ Աննա Էլբակյանն այդ մասին խոսեց. «Ես մաքսիմալիստ եմ, ունեի իմ ընտանիքի մոդելը և ինձ բոլորովին չէր համապատասխանում այն, ինչ չէր համապատասխանում այդ մոդելին»։